Բանկային քարտով առևտուր անելը ունի իր առավելությունները և թերությունները։ Առավելություններից առաջինը այն է, որ որոշ խմբեր ստանում են գումարի հետ վճար։ Ամենամեծ թերությունը այն է, որ առևտուր անողի ամբողջ առևտուրը վերահսկվում է, նույնիսկ դեղերը, իսկ աշխարհում գոյություն ունի բժշկական գաղտնիք։ Քարտով աշխատավարձ ստանալը շատ հարմար է այն մարդկանց համար, ովքեր աշխատավարձը ստանում են կուբամետրերով և միանգամից փոխանցվում են քարտին, այլ ոչ թե պայուսակ են բերում և գումարը շարելով տանում են տուն։ Օրինակ, վերջերս նախարարներից մեկը չէր հիշում, ինքը ստացել է 6 միլիոն, թե 7 միլիոն, քանի որ գումարը փոխանցվել էր քարտին։ Իսկ եթե, օրինակ, պայուսակ բերեր և շարեր գումարը պայուսակի մեջ և տաներ տուն, դժվար թե մոռանար, թե ինքը ստացել է 6 միլիոն, թե 7 միլիոն։